Շիրակի մարզպետ Հովհաննես Հարությունյանը պաշտոնավարման երկու ամիսների ընթացքում առաջին անգամ աշխատանքային այցով մարզի մի քանի համայնքներում էր։ Նպատակը ենթակառուցվածքային խնդիրներին ծանոթանալն էր։ Շրջայցը մեկնարկեց Սպանդարյան համայնքից, որտեղ պարզվեց, համայնքի բնակիչների ասելիքները շատ էին։ Նախ դժգոհեցին, համայնքը անասնագլխականակի պահպանման խնդիր ունի։ Սպանդարյանում արոտավայրերի քանակը խիստ սահմանափակ է։ Երբ ստեղծվել են խորհրդայնությունը, ստեղծվել են կոլխոզները, կոլտեստունները, այդ տարածք հատկացվել է Սպանդարյանի։ Դե ոչ մյուսից են վերցրել, ոչ մյուսից են կտրել, որ տվել են Սպանդարյանը։ Մոտ 100 տարի այդ մեկ օգտագործել է։ Մեր համարանոցը պատկանում է Արևշատ գյուղին, մենք արոտ չունենք։ Ես զբաղվում եմ ֆերմերությամբ, բոլորները ինձ լավ ճանաչում են, ես ահագին ոշխար ունեի։ Ես արոտի պատճառով ոշխարները ծախիկ, ես նետարա թալինի արագաց։ Հնարավորություն տամ, որպեսզի այս մարդ իրապես 50-ը դանասունը խոհեդիք, երեխա չես էդ այսօր սոված նստեք տեղը, դանասուն է, դանասունին կեր է պետք։ Վարչապետի վերջին այցի ու իմ ու էկոնոմիկայի նախարարի մշտական կապ մեջ լինելով, մենք գյուղատնտեսության ու այդ արոտավայրերի խոթարկերի մասով փորձում ենք հիմա որոշում կայացնել, որպեսզի բոլոր համայնքներում այդ հարցը լուծվի։ Արոտավայրերի խնդրին հաջորդեց Սպանդարյանի բնակիչների մյուս մտահոգությունը։ Այս անգամ խնդիրը ջրային ցանցն էր։ Ոռոգման շրջանի հաջող իրականացման ու սպասելիք բերքի առատության ապահովման համար գյուղացիները ջրամբարի կառուցման հարցը բարձրացրին։ Հիմա նաև քարտեզագրում են, որպեսզի հասկանան հնարավորությունը փոքր ջրամբարներ ունենալու։ Դրա համար պետք են հատուկ տեխնիկական պայմաններ։ Այն տեխնիկական պայմանները, որտեղ որ կան, նաև հնարավորությունը կնայվի այս մոտ ժամանակներում ունենալ, որտեղ որ չկան, նաև պետք է պլանավորվի հետագայում այդ ջրամբարների կառուցումը։ Արկա խնդիրներից կտրվելու համար գյուղացիներին լավ նորություն էլ հասավ։ Մինչ ջրամբարի հարցը կքննարկվի գյուղում, այդ ընթացքում ջրային ներքին ցանցի վերանորոգման հարցն է կարգավորվում, նշեց համայնքապետը ու հավելեց. կառավարությանը նոր սուբվենցիոն ծրագիր են ներկայացրել։ 24 միլիոն դրամի սահմաններում պետության ներդրումը կազմելու է 65%, 35% համայնքապետան, եթե հավանության արժանանա, բայց արդեն էկոնոմիկական նախարարության հետ կապեր ունենք, աշխատում ենք դրանց վրա։ Սպանդարյանը մարզում միակը չէ, որ ենթակառուցվածքային խնդիրների շուտապույտ լուծման կարիք ունի։ Մարզպետը զրույցում պարզաբանեց, պաշտոնում նոր է, եղած խնդիրներին աստիճանաբար է ծանոթանում։ Խնդիրները բազմազան են, սկսած աշխատանքային, վերջացրած, ինչպես լսեցիք, հողերի օգտագործման հետ կապված, հողերի անարտար բաշխման հետ կապված, բոլոր խնդիրները այս պահին ուշադրության կենտրոնում են, փորձում են գտնել լուծումներ, ինձ թվում է կգտնենք։ Շրջայցի ընթացքում մարզպետը եղավ մի քանի համայնքներում եւս դարձյալ գյուղացիներին նոր սուբվենցիոն ծրագրեր ներկայացվեցին։ Դրան զուգահեռ նորանշանակ մարզպետը լսեց գյուղացիների բողոքները, խոստանալով առաջինիսկ հնարավորության դեպքում գտնել նրանց լուծման համար արդյունավետ ճանապարհներ։ Տիգրան Հայկ Ուրղինյան, Աստղիկ Գևորքյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։